Երկչախմբերի օլիմպիականիներորդ համաշխարհային խաղերն ավարտված են այս մրցույթին մասնակցել է աշխարհի 35 երկրի ավելի քան 20,000 մասնակից։ Օլիմպիական խաղերին Հայաստանի միակ ներկայացուցիչը Ունիսոն ՀԿ-ից գործող Փարոս կամերային երկչախումբն էր։ Կազմակերպիչների խոսքով լինելով ներառական երկչախումբ, Փարոսը մրցույթում եզակի էր առհասարակ բոլոր երկրների երկչախմբերի մեջ։ Շատ կարևոր է, որ մենք հանդես ենք գալիս եւ ներկայացնում ենք Հայաստանը որպես ներառական երկչախումբ, որտեղ կան սալակ օգտագործող, չտեսնող, ուրիշ խնդիրներ ունեցող եւ աշխատանություն չունեցող երկիչներ։ Այսինքն մեզ միավորում է ոչ թե խնդիրները, այլ մեր սերը դեպի երկ։ Ներկայացնելով Կոմիտասի, Շնիտկեի, Բրամսի եւ այլ հեղինակների ստեղծագործությունները, հոգեվոր երաժշտություն, ակապելա եւ երկսեր կամերային երգչախմբեր անվանակարգերում նրանք արժանացան չեմպիոնների մրցույթի երկու արծաթե մեդալների։ Ես հպարտեմ, որ մենք կարողացել ենք այդ մրցույթում ստանալ այս մեդալները, կարծում եմ այստեղ բոլորը իսկապես ապրում են երաժշտությամբ։ Սոչիում հայաստանյան երգչախումբը հանդես եկավ ոչ միայն մրցութային, այլև համերգային ծրագրով։ Բացի այդ, կայացավ Ռուսաստանի հայերի միության Սոչիի ներկայացուցչության կազմակերպված Փարոսի պաշտոնական ընդունելությունը։ Կազմակերպիչների խոսքով հայրենակիցների սատարումը, ինչպես նաև Սոչիի քաղաքապետի տեխնիկական աջակցությունը, ևս կարևոր դերակատարում ունեցան երգչախմբի հաջողություններում։ Փարոս երգչախումբն իր հաղթանակների համար երախտագիտություն է հայտնում Վիվասել MTS ընկերությանը, Մշակույթի նախարարությանն ու Միացյալ Նահանգներում գործող Փարոս հիմնադրամին մշտապես իրենց կողքին լինելու և աջակցելու համար։ Մեր երկեցողության որակը, մեր հաջողությունները կտրուկ աճել են և մենք ավելի կուր, ավելի ներկայացուցչական կոլեկտիվ ենք դարձել, որտև այդ աջակցությունը թույլ է տալիս մեզ պարբերական, շատ կազմակերպված, շատ բարձր կարգի փորձեր իրականացնել։ Երկչախմբերի հաջորդ 10-րդ համաշխարհային խաղերը կկայանան 2018 թվականին Հարավաֆրիկյան Հանրապետությունում, որոնց ևս կմասնակցի Փարոս երկչախումբը։ Լիլի Դանելյան, Առաջին ալիք։